Հիմա հարց Վազգեն ջան, Արամի կողմից։ Եթե Նիկոլը զանգի մեզ, մենք բան կանենք թե չէ։ Արամ ջան, վստահաբար ոչ։ Քան տարեկան Արամը։ 1 11 Ռաֆին ա, Արամը մեծ ա, մի տարի կամ երկու տարի։ Արդեն ինձ թվում ա տենց մտնում ա հասուն կյանք, ինչ որ առումով արդեն դեռահասություն, արդեն պետքա մեր օրինակով էլ, նու տենց գոռոզ կեն, չի ոչ թե մեր, այլ նաև իր հոր օրինակով առաջին հերթին իհարկե, բայց փողը ամենակարևորը չի, չկա տենց փող, որով մենք կարանք համագործակցենք որևէ Նիկոլի կամ Նիկոլի ինչ որ ճտի հետ, գոյություն չունի։ Ու առհասարակ մի բանի, որը որ սրանց հետ ինչ որ ձև կապ ունի, որտեվ սրանք թշնամիներ են, սրանք դավաճաններ են ու իրանցից որևէ կոպեկ փող, նույնիսկ սոված լինելու դեպքում չի կարելի վերցնել, այնպես որ ես վստահ եմ դու այնպիսի դաստիարակություն ես ստանում, որ ինքդ էլ դա շատ լավ հասկանում ես, կարող է մեր մասով էիր ուզում ճշտեիր, վստահ եղի մենք էլ ժամանակին այտենց դաստիարակություն ենք ստացել, որ անհնար է մենք համագործակցենք այս կենդանիներից որևէ մեկի հետ։